Ամրան ամիսներին Սևանալճի ափերին կարելի է հանդիպել ոչ միայն հանգստացողների եւ զբոսաշրջիկների, այլ նաեւ ծիրողական ծկնորությամբ զբաղվող մարդկանց, ովքեր հիմնականում այստեղ են հաճախում հանգստյան օրերին կամ արծագութին, երբեմն աշխատանքային օրերի տարբեր ժամերի ընթացքում։ Ըստ հարցումների, ծիրողական ծկնորությամբ զբաղվում են հիմնականում մայրաքաղաքից են, մասնակի օրեն Հայաստանի այլ բնակավայրերից, ովքեր երկար տարիներ զբաղում են այդ նախասիրությամբ, միաժամանակ վայելելով լճափի զովն ու հետաքրքրությունը саңызի գրիգորյանը հաջողի գախ ոչ մեկի վնաս չէ տալի կո աջուկնե սարուն տանում ենք ինչ որ մի քիլ լավություն է սարուն տանում ենք ուտելիք հարևանների բարեկամների բաժանում ենք Սուրիկ Գրիգորյանը լավ գիտի լճի որ հատվածից ինչ ծուկ կարելի է որサル եւ ինչպես թակարդը գցել միամիտ ծկներին Հիմա սազանը շատ լծվել դեղլուկը ուրիշտի գա դեսի կարել խորնա չեն կարող բռնելք Որսի քանակը եւ տեսականին կապված է օրվա հաջողությունների հետ, սակայն փորձառու ձկնորսները, որսի հետ կապված, ավելի շատ հաշվում են հաջողակ, քան անհաջողակ օրերը։ Լինում է միջով 10 կգ, լինում է 10 հատ։ Ընդհանուր առմամբ հաճույքն է, որ կարևորը մարդը զբաղվում է հังստանում, այնքան հังստացնում է։ Սևանի ափին կարթով ձուկ փորսացողները չեն պատկերացնում իրենց կյանքն առանց դրա, այն հիանալի ժամանակ է եւ անկրկնելի հաճույք։ Բուրունույնիսկ մեծ ցանկությամբ փոխանցում են իրենց ավակներին եւ թորներին։ Բուջուր թորուն եմ դրանով որոշում սովորած եմ զգդորություն մի տարեկան, որովհետեւ լավ է էլի հաջողես տանում, որ դու կբռնում ես դու զկաներդ խառում ես, քաշում ես, վերում ես շատ ինչ ասեմ, այն դերագուն հաջող է, դու պետք է զգդործեք որ հասկանաք այդ բանը։ Իրենց գործում արդեն մասնագիտացած զգդորներից ոմանք կարծում են, որ Սևանա լճում ջրի մակարդակի բարձրացումը նվազեցրել է զգնապաշարի քանակը։ Շատերն էլ բնդում են հակառակ Սեվան Ալիջիա փին սիրողական ճգնաժությունը կշանվակվի ոչ միինչև ուշ աշուն ասմիկ Շաբազյան Ֆելիկս Ղազարյան առաջին ալիք